Ամեկ պլուսի արցանց ուղիղ հերարցակմամ դուք դիտում եք մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճը, բարև ձեզ։ Երեք ապտային ժողովը հավանություն տվեց կառավարության ներկայացրած նոր ծրագրին, Հովիկ Աբրահամյանի ղեկավարած կառավարությունը իր աջակցությունը բնականաբար հայտնեց հանրապետական խմբակցությունը, ոչ իշխանական քարյակը, Բարգավաճ Հայաստանը, ժառանգությունը, ՀԱԿ-ը և Հոյդան չմասնակցեցին քվեարկությանը։ Ինքը Հովիկ Աբրահամյանը ներկայացված ծրագիրը բնութագրեց որպես իրատեսական խստապահանջ և ականջալուր։ Մինչդեռ ընդդիմադիր քաղաքական ուժերի գնահատմամբ այս բնութագիրներից եւ ոչ մեկը չի արտացոլում ծրագրի էությունը, այս ծրագիրը նրանց գնահատմամբ չի կարող իրատեսական լինել, հաշվի առնելով ոչ միայն դրանում առկա խնդիրների լուծման մեխանիզմների բացակայությունը, այլև ներկայիս կառավարության կազմը։ Այսօր մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճի ընթացքում կքննարկեն կառավարության նոր ծրագրի առավելությունները եւ բացթողումները։ Եվ այսպես կառավարության նոր ծրագիրը լուծումներ թե ցանկություններ թեմայով բանավեճի այսօրվա մեր հյուրերն են։ Հանրապետական խմբակցության պատգամավոր պարոն Հովանես Սահակյանը, ժառանգություն խմբակցության պատգամավոր պարոն Թևան Պողոսյանը, Հայազգային կոնգրես խմբակցության պատգամավոր տիկին Լյուդմիլա Սարգսյանը, Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր պարոն Միքայել Մելքումյանը եւ Օրինաց Երկիր խմբակցության պատգամավոր պարոն Հովանես Մարքայանը։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ես հիշեցնեմ, որ մեր հաղորդումը տևում է 1 ժամ, հաղորդման սկզնական հատվածում հարցեր ձեր թույլտվությամբ կուղեմ ես, ապա կարող եք միմյանց հարցեր ուղղել նաեւ դուք։ Յուրաքանչյուր հարցի պատասխանելու համար ընձեռվելու է հավասարաչափ ժամանակ եւ յուրաքանչյուր բանախոսի տրվելու է հավասարաչափ ժամանակ արտահայտվելու համար։ Եվ այսպես, պարոն Սահակյան, այս խորհրդարանը, այս գումարման խորհրդարանը վերջին 3 տարվա ընթացքում փաստորեն արդեն 3-րդ անգամ է կառավարության ծրագիր քննարկում, եւ եթե նախորդ 2-ի դեպքում փոփոխությունների խնդիր այսպես չկար, հաշվի առնելով, որ կազմը ստեյության նույնն է, այս անգամ կառավարության կազմը հիմնովին փոխվեց եւ բոլորը սպասում էին առավել առարկայական փոփոխությունների, միջդեռ նոր ծրագրում դրանք կարելի ասել բացակայում էին, ինչու։ Շնորհակալություն հրավերի համար, չհամաձայնեմ ձեր հայտնազմետքի հետ, որ նոր փոփոխությունները սպասում են եւ արկա չէին, երկու պարզ պատճառով։ Նախ, էապես կար փոփոխություններ, նաեւ իրատեսական առումով, կային նաեւ փոփոխությունները նաեւ ծրագրում արկային, թե ինչ գործողություններով կամ ինչ քայլերով են դրանք իրականացնելու։ Իսկ բնական է, որ էապես, այսպես ասած, չեր փոխվելու, որովհետև այս կառավարության ծրագիրը նաև հիմնված էր մեր ազգային անվտանգության ռազմավարության, երկրի նախագահի նախընտրական ծրագրի եւ հանրապետական կուսակցության ծրագրերի հիման վրա, ազգային ժողովի նախընտրական ծրագրերի հիման վրա։ Եվ քանի որ մենք հաստատել ենք արդեն իսկ բյուջեն դեկտեմբեր ամսին, էական փոփոխությունները նաև այստեղ ծախսերի մասով, եկամուտների մասով, նաև այդպես ասած մի քիչ ավելի առարկայական կամ այսպես հավակնոտ, հա, պետք է ասեմ, նաև բնական էր։ Հետևաբար խնդիրը կայանում էր հետևյալում. մենք պետք է գնահատենք, թե ինչ արվել մինչ օրս եւ ինչ կարող ենք անել ներկա պահին հաստատված բյուջեով եւ կիսատ թողած գործերի առումով։ Այս առումով կարծում եմ ծրագիրը լուծում է իր խնդիրը, բայց այստեղ իականը դա չէ։ Մենք պետք է ծրագիրը կարողանանք դիտարկել որպես քաղաքական փաստաթուղթ, որպես իրավական փաստաթուղթ, որպես պատկերացումների երազանքների փաստաթուղթ։ Եվ հենց այդ առումով փոփոխություններ չկային։ Եվ թե ենթադրենք, այսպես ասած, ռեալ իրատեսական փաստերի, հանգամանքների հիման վրա գրված փաստաթուղթ։ Իհարկե, ես կարծում եմ ժամանակը շատ ավելի թելադրող է մեր պահին, մեր պարագայում այս պահին, որովհետև մենք իրավունք չունենք երազանքների, հա, այսպես ասած, կամ պատկերացումների, լավ պատկերացումների տեսքով ներկայացնենք ծրագիր, որովհետև մենք պետք է լինենք ավելի իրատեսական մի շարք հանգամանքներով, ժամանակը թույլ չի տալու։ Շատ լավ, շնորհակալություն։ Թվի նաև այդ հանգամանքները դուք կունենաք նման հնարավորություն։ Պարոն Պողոսյան, թեև ժառանգությունը առնվազն վերջին բոլոր, եթե չեմ սխալվում, կառավարության ծրագրերին դեմ է քվեարկել, ամեն դեպքում այս անգամ կամ չի մասնակցել քվեարկությանը, համայն դեպս կողմ չի քվեարկել, այս անգամ նկատելի է ձեր ելույթներում շեշտադրության որոշակի փոփոխություն եւ որոշակի մեղմություն եւ կառուցողականություն, որն է պատճառը դուք ցանկանում էիք հույսեր ունեիք, որ հույսը կապում է Հովիկ Աբրահամյանի կառավարության հետ։ Իսկ
Иванзари попохотсуне, бореве ми мерне патакани, хантинери хамар чи егелан драмар. Мене варкагит егелан имасто, бор мяйн анзари попохотсан масин гев. Царагру ми кани банеш ханелу карчателу амбицианеле навазеснелу. Хантри пачаров ме диркорошуме чер похвело. Антану галапаре егеле авелишат астех хама горцакцан бор андимади гев ярек андимади гев алентранкет миасин. Կարողանանք միասնական դիրքորոշում ձևավորենք, եթե դրա համար ընդհանուր որոշումը եղել է չմասնակցելը։ Բայց այնուամենայնիվ մեր ելույթները եւ ընդհանուր մեկնաբանությունը խմբակցությունը եղել է, որ մենք ծրագրին դեմ ենք, ուղղակի այս անգամ այս մի դիրքորոշումն է դեմ արտահայտման օգտագործվելու, որտեղ չմասնակցելով նույնպես նախորդ ասելով, որ դեմ ենք այս խնդիրներին, չմասնակցել լիներ քվեարկության համար։ Իսկ ընդհանուր խնդիրների շրջանակը, այո, ես իմ ելույթներում նշել եմ այն խնդիրները, որոնք համարում եմ, որ ընդհանուր մոտեցումների խնդիր է, իսկ քանի որ մենք չենք ընդունում միայն մարդկանց փոփոխությունները, չի եղել հետաքրություն քննարկել ծրագիրը բովանդակության իմաստով։ Դրա համար էլ ելույթները եղել է մեկը քաղաքական, մյուսը երևույթի մասին, որը այս ուղղությամբ իսկապես դուրս պրոբլեմատիկ երևույթ է Հայաստանում, ունենալով փակ գործարքներ եւ աշխատավոճի փոփոխության խնդիր։ Հիմա կանրադառնանք մանրամասներին, արդեն շնորհակալություն, պարոն Մելքումյան, ձեր քվեարկությանը չմասնակցելու հետ կապված վարչապետ Հովիկ Աբրահամյանը երեք ասաց. համ չէին ուզում ասել այո ծրագրին, համ էլ չէին կարող դեմ քվեարկել։ Ինչու չէիք կարող դեմ քվեարկել։ Տեսեք, մենք մասնակցել ենք քվեարկության ինստիտուտին մեր սկզբունքների եւ մեր գաղափարախոսության շրջանակներում մանրակրկիտ քննարկելով ներկայացված ծրագրի բովանդակությունը։ Դուք գիտեք, որ մի երկու շաբաթ առաջ եղավ մեր կուսակցության քաղաքական խորհրդի նիստը, երբ ծրագիրը նույնիսկ չկար, եւ մենք ենթադրում ենք այն, ինչ եղավ, այսինքն այս ծրագիրը նախորդ կառավարության ծրագրի գաղափարական շարունակությունն է, ուղղակի հաշվի առնված այն դաժան իրողությունները, այն բացթողումները, այն իրական սոցիալական տնտեսական վիճակը, եւ արդեն նորովի ներկայացված են մոտեցումներ արդեն նոր կառավարության կողմից, նոր գործիքներ, որպեսզի շտկվի այս վիճակը։ Լայն առումով ես կարծում եմ, որ այս կառավարությունը իհարկե մերժում է նախորդ կառավարության գործելավոճը, որտեվ ինքը չի ցանկանում, որ շատ կարճ ժամանակ հետո արժանանա նախորդ կառավարության նկատմամբ անրության, ուրեմն մոտեցումներին, հա, դիրքորոշումներին։ Սակայն ինքը, քանի որ գաղափարական հենքը նույնն է, գաղափարական առումով ավելի լայնի նկատի ունեմ, բնականաբար պետք է այդ վեկտորը ինքը պահպաներ, ծրագրի ուղղվածությունը։ Սակայն այստեղ ես պետք է ասեմ, որ բարգավաճ Հայաստանը ոչ թե ինքը մերժում է ուղղվածությունը ընդհանուր շտկելու վիճակը, մենք ավելի ռադիկալ, ավելի արմատական տնտեսական բարեփոխումների կողմնակից ենք, սա մեկ, եւ երկրորդ, մենք ոչ թե ասել ենք, թե մենք անձերին ենք դեմ, այլ մենք կուրսի փոփոխություն ենք ակնկալում։ Այդ կուրսի փոփոխությունը, մի կողմից ասեմ հետեւյալը, մենք տեսակ այդ ծրագրի, մի րոպե, ես ասեմ, մենք վարչապետի միջև այդ ծրագրի մշակումը ներկայացրեցինք բազմաթիվ առաջարկություններ, եւ դրանց 90%-ը ընդունվեց։ Սակայն կան առաջարկություններ, որոնք որ տնտեսական, սոցիալական լուծումներ են պահանջում, կամ որոնք զուտ քաղաքական բնույթի են, որն էլ կանխորոշում է այդ քաղաքականը կուրսի փոփոխության խնդիրը։ Օրինակ ասեմ դրանցից մեկը։ Մենք ծրագրի անբաժանելի մաս համարեցինք ծրագրի կատարման երաշխիքների մասին ինստիտուտի, պատասխանության ինստիտուտի ռեժիմը, որ պետք էր ավտոմատ միացնել։ Հիշեցնեմ, որ նախորդ տարի, օրինակ, երբ որ 7%-անոց կամ ավելի ճիշտ 62%-անոց աճը չէր կատարվել, միանգամից ասում են, բա ինչ պետք է լինի, պետք է հրաժարական տա, թե չէ, որ նախագահը ասել է, որ եթե 7%-ած չլինի, պետք է հրաժարական տա։ Որպեսզի այդպիսի իրավիճակներ չառաջանան, պետք է ծրագրի մաս կազմի հենց ծրագրի կատարման երաշխիքների պատասխանության ինստիտուտը, որը ենթադրի կամ ամբողջական կառավարության հրաժարական, ծրագրի ձախողման դեպքում, կամ էլ որոշ առանցքային գոնե նախարարների հրաժարական մի շարք կարևոր ցուցանիշների չկատարման դեպքում։ Այնպես որ
մենք մեր դիրքորոշումը հետևյալն է։ Մենք չենք բոյկոտել, քվեարկության չմասնակցելը չի նշանակում քաղաքական բոյկոտ, նաև մենք դեմ չենք, որ կառավարությունը նախաձեռնի ժողովրդի վիճակը բարելավելու, աղքատությունը կրճատելու, սոցիալական վիճակը ավելի լավացնելու, արտագաղթը կասեցնելու քաղաքական, այսինքն մենք դեմ չենք, որ նա իրականացնի, չենք խանգարելու, բայց մենք չենք տեսնում ամբողջական ռադիկալ կուրսի փոփոխություն, դրա համար էլ արտահայտեցինք մեր վերաբերմունքը, ուղղակի չմասնակցելու։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, ՀԱԿ-ից նշվում էր, որ մենք դուք ձեր խմբակցությունը բոյկոտել է այս քվեարկությունը, բայց ձեր գործընկերները, այդ նաև պարոն Մելքումյանը նոր նշեց, որ խոսքը բոյկոտի մասին չէ, ընդհանրապես խոսքը չմասնակցության մասին է։ Մինչդեռ հիշեցնեմ, նախորդ ծրագրին ոչ իշխանական բոլոր ուժերը դեմ էին քվեարկել։ Այս անգամ ինչու դեմ չքվեարկեցիք եւ պարզապես չմասնակցեցիք, արդյոք դրանով քաղաքական ժեստ չարեցիք Հովիկ Աբրահամյանին։ Բացարձակ, ես չեմ կարծում, որ մենք որոյեցը խնդիր ունենք իշխանությանը կամ Հովիկ Աբրահամյանին ինչ-որ ժեստ անելու։ Նա մեր քարյակի ընդհանուր դիրքորոշումն էր, որը մենք ազնվորեն պահպանեցինք։ Մեզ համար դժվար չէր դեմ քվեարկելը, հատկապես որ ամենասուրքը նադատողները հենց ՀԱԿ խմբակցության անդամներն էին, պատգամավորները, և բնականաբար մենք պատրաստ էինք դեմ քվեարկելու, բայց քանի որ կար որոշում, և ես դա ճիշտ եմ համարում, ավելի ճիշտ է միասնական որոշումով հանդես գալ, քան մի հատվածը քվեարկի դեմ, մի հատվածը բոյկոտի, մյուսը ձեռնպահ մնա, ես կարծում եմ, որ դա ճիշտ որոշում էր, համատեղ որոշում էր, որը մենք փորձեցինք իրականացնել։ Իսկ ինչ վերաբերում է կառավարության ծրագրին, որի մասին դուք ինձ հարց չտվեցիք, ուրեմն ՀԱԿ-ի դիրքորոշումը հետևյալն էր, մենք գտնում ենք, որ անձերի փոփոխության ոչինչ չի փոխվում, հատկապես որ մեթոդներն ու գործիքները մնում են նույնը, առավել ևս, եթե հաշվի ենք առնում, թե ովքեր են կազմում կառավարության կազմը, հետևաբար աշխատանքի տրամաբանությունը շարունակելու է մնալ նույնը, անկախ նրանից, թե ինչ մղումներ ունի այսօր Հովիկ Աբրահամյանը, որը միգուցե եւ ձգտում է բարեփոխումների, բայց մենք կարծում ենք, որ նա այդ հնարավորությունը չունի, որտեվ այն համակարգը, որ այսօր գոյություն ունի, այդ հնարավորությունը նրան չի տալու։ Շատ լավ, շնորհակալություն։ Պարոն Մարգարյան, ինչպես այս արդեն նշվեց, այս ծրագիրը մեծար մասամբ ըստ էության կրկնում է նախորդ ծրագրի հիմնադրույթները, ավելին կան այնտեղ որոշ գլուխներ, որոնք պարզապես կոպի փաստ են արված, արտատպված են։ Ես ուզում եմ հիշեցնել, որ հետաքրքիր զուգարդիպությամբ ուղիղ 1 տարի առաջ ճիշտ այս օրը ընդունվեց կառավարության նախորդ ծրագիրը, որը ընդունվեց ծափողություններով, որին մասնակցում էիք նաև դուք։ Հիմա հետաքրքիր է, այդ 1 տարի առաջ ծափահարելով այդ ծրագրին, որտեղ ոչինչ չի փոխվել, հիմա ինչու այսպիսի հակառակ դիրքորոշում որդեգրեցիք, արդյոք զուտ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով, թե նաև բովանդակային խնդիրներ կային։ Եվ քաղաքական, եւ փոխանցական ես անդրադառնամ երկուսին։ Նախ ես համակարծիք չեմ, որ ոչինչ չի փոխվի, ստացվում է, որ նույն ծրագիրը ուղղակի մարտիկ են տարբեր պետք է իրականացնեն, եթե համակարծիք լինենք ձեր հետ։ Ես ուզում եմ անկեղծ ասել, սկսել նրանից, որ եթե պարզ ծրագիրը համադրելու լինենք, թիվ 1 հարցը, որ մտորում է մեր ժողովրդին, եւ ես այսօր թիվ 1 մարդահրավերը իշ արտացոլումը չի գտել այս ծրագրում, դա գործազրկության հարցն է։ Մենք բոլորս գիտենք, որ գործազրկություն, արդագաղթ եւ աղքատություն օրգանապես կապված են, այսինքն հիմքը հանդիսանում է աշխատանքը, աշխատատեղը։ Եթե համադրենք ծրագրերը, կառավարության ծրագրում ամրագրված էր, խոսվում էր 100,000 աշխատատեղ ստեղծելու մասին։ Նախորդ ծրագրում ես անցնեմ բովանդակային տարբերություններ, ներկա ծրագրում ոչ միայն բացակայում է այդ կարևորագույն դրույթը, որ պետությունը իդեմս կառավարության պետք է պարտավորություն ստանձնի, որպեսզի աշխատատեղեր ստեղծվեն մեր երկրում, ավելին մեր հարցմանը կառավարությունը պատասխանեց, որ կառավարությունը աշխատատեղեր ստեղծող չի։ Սա բավականին էական տարբերություն է, տարբեր մոտեցումներ է։ Գիտեք, մեկ այլ բան է, երբ քննարկում ենք փաստաթուղթ։ Մեկ այլ բան է, երբ քննարկում ենք, թե ովքեր են այդ փաստաթուղթը կյանքի կոչելու, այսինքն մարդիկ,
Օրգանապես կապված է այս երկու տերույթը, այսինքն մենք պետք է քննարկենք սկզբից փաստաթուղթը, հետո քննարկենք, որ մարդիկ արդյոք կարողանան այդ փաստաթուղթը կյանքի կոչել, դարձնել իրականություն այն սկզբունքները, որոնք ամրագրվել են այդ փաստաթղթում։ Հիմա ի սկզբանե, այսինքն փաստաթղթի այդ տերույթը, որը չի ամրագրվում եւ որը դու ծրագիր իրականացնողներին կառավարությանը, նոր ձևավորված կառավարությանը հարց ես տալիս, բավականին մտորումների մեջ ես ընկնում։ Այսինքն այսօր օր առաջ մեր քաղաքացին ինչու՞ց է դժգոհում, ասում է աշխատանք չկա, ստիպված ես բռնում եմ արդագաղթի ճանապարհը, այսինքն գնում եմ օդար ապերում փնտրեմ աշխատատեղ։ Եվ այսօրվա դրությամբ կառավարությունն է ասում ես ձերքերս լվացե հեռու եմ քաշվել, ես կաջակցեմ գնպաստեմ, բայց կառավարությունը աշխատատեղ ստեղծող չի։ Հիմա ձեր ժամանակը արդեն սպառվել է, խնդրում եմ ամփոփեք։ Չգիտես ինչու իմ ժամանակը շուտ է սպառվել։ Չէ, գիտեք, այստեղ ֆիքսվում է։ Ես ավելացնեմ, որ ասելիքները շատ է, ուղղակի սա մտորումների տեղիք է տալիս։ Կարող եմ էլի անդրադառնալ։ Շատ լավ, իհարկե, պան Սահակյան, ես կխնդրեմ արձագանքեք իսկապես այդ կարևորագույն խնդրի հետ կապված, ընդհանրապես այս ծրագրում շատ քիչ թվեր կային, եթե վերհիշենք նախորդ առնվազն 7 ծրագրերը, երբևէ չի եղել, որ այսքան քիչ թվային ցուցանիշներ լինեն։ Կոնկրետ աշխատատեղերի հետ կապված ասվում է, որ սխալ է պլանային մոտեցումը, կառավարությունը աշխատատեղ ստեղծող չէ։ 1 տարի առաջ չկար այդ մոտեցումը, այդ դիտակցումը հանրապետական կուսակցության մոտ։ Գիտեք ինչ, խնդիրը մեկ այլ հարցության մեջ, լավ, ենթադրենք գրենք 150 000 աշխատատեղ ենք ստեղծում, կամ 200 000, կամ ինչ-որ նմանատիպ թվեր, ես հեռու եմ այն մտքից, որ օրինած երկիր քաղաքական թիմը, մեր գործընկերները կողմ են քվեարկելու այս քաղաքական փաստաթղթին։ Ինչ հիմա փորձենք, եթե լիներ 150 000 աշխատատեղ նշված, կոմ կթվարկեի։ Ժամանակը չբավարարացրի։ Չէ, խնդրեմ հարցիս, կոմ կթվարկեի, եթե իմ հաշվից 30 վարկյան կարեք։ Եթե աբայով չեմ պատասխանում այս հարցերին, մենք գործ ունենք թիվ 1 փաստաթղթի հետ երկրի, թիվ 1 փաստաթղթերից մեկի հետ։ Հիմա ասում ենք, եթե ապա, եթե աբայով չի լինի քաղաքական ուժի դիշ։ Ապա մեկ այլ կատեգորիա, բայց ես ամրապարան։ Լինի հստակ փաստաթղթի մեջ ամրագրված դրույթներ, կլինեն հստակ Լսենք պարոն Սահակյանին, համեցեք։ Նաև ժամանակի առումով հաշվի առնենք, որ մեկը 4-ի դեմ, հա, խոսում է, այնպեսի տպավորություն չստեղծի, որ մենք երկրորդ։ Ես առաջարկում եմ, որ իրոք պարոն Սահակյանի ժամանակը միշտ մեկը։ Արդար մարդկորը։ Ներողություն, ես եթե թույլ կտաք, ես կփորձեմ կանոնակարգել, համեցեք պարոն Սահակյան։ Չեմ ուզում բովանդակային քննարկման մեջ մտնեմ փաստաթղթի հետ կապված, բայց երկու փաստ ընդհանրապես բերեմ։ Բայց բովանդակային, ընդամենը երկու փաստարկ բերեմ։ Ենթադրենք թիվ գրված չէ, 150 կամ 200 000 կամ 500 000 կամ 50 000։ Այս տրված է մի շարք մեխանիզմներ, որը կբերի նրան, որպեսի միջին փոքր ձեռնարկատերը կսկսեն մի փոքր գործ անել, այդ գործով կպահեն, կսպասարկեն եւս 2-3 ընտանիք։ Սա աշխատատեղ ստեղծելու միտված քայլ է, թե չէ։ Ես կարծում եմ այո։ Ենթադրենք գրենք այսքան ու չլիներ, ինչներ փոխվելու, ոչ մի բան։ Բայց իհարկե ես կարծում եմ, որ այս մի քանի շաբաթվա ընթացքում, հատկապես նոր կառավարությունը երբ որ ձևավորվեց, եւ մենք ունեցանք նաեւ արտահերտնիստ հրավիրելու հնարավորություն եւ նաեւ կառավարության ծրագիրը քննարկելու հնարավորություն, մենք տեսանք մի պարզ իրականության ականատես է եղանք, որ ազգային ժողովը դարձել է մի տեսակ այսպես քննարկումների կամ մտքեր հայտնելու տեղ, լավ առումով եմ ասում այսքան մասը, բայց վատ առումով որոշների համար ինքնահաստատվելու տեղ, որովհետև չգիտես այդ մարդիկ էս 2-3 տարիների ընթացքում որևէ հարց չեն հնչեցրել, բայց որոշել են, որ արդեն հարցադրումներով, քաղաքական շեշտադրումներով, տեսակետներ հայտնելով պետքա հանդես գան։ Սա ինչի մասին է վկայում, որ դու կոնկրետ որ քաղաքական դիները դարձել ունես։ Ես վստահ եմ, որ դուք հետո եք եւ ինքներդ տեսել եք, որ ազգային ժողովը դարձել է մի հետաքրքիր, այսպես ասած, տեղ, որտեղ մեկ օրվա ընթացքում ընդամենը 1-2 հարց է քննարկվում։ Իհարկե ողջունում ենք, վերջապես մենք կարող ենք հասնել մեր նպատակին, որ փողոցային քննարկումների զգանք պարլամենտ, որովհետեւ ամբողջ քաղաքական ներկայանակը ներկայացված է ազգային ժողովում։ Նաև մի կարևոր շեշտադրում, ես կարծում եմ, նաև չմասնակցելով եւ քարիակի եւ մյուս ուժերի, նաև անհատական մոտեցումները, թե Հրանտ Բագրատյանի, թե մեր մյուս երկու գործընկերների մոտեցումը այս քաղաքական փաստաթղթին, վկայում եմ մեկ բանի մասին, որ մեր քաղաքական թիմը, թե ազգային ժողովում եւ թե կառավարությունում, կարողանում է, այսպես ասած,
կոնսոլիդացնել, համախմբել, որի արդյունքում մենք կգտնենք այդ վստահության եզրերը ապագայում եւս, որպեսզի կարողանանք այս համարձակ ծրագրերը իրականացնել։ Մի պարզ ճշմարտություն կա, ցանկացած բարեփոխում, ցանկացած ծրագիր չի կարող իրագործվել, նույնիսկ ամենալավ գաղափարախոսությունը կամ գաղափարը, եթե չլինի այդ վստահության մտնոլորտը։ Շատ լավ, վստահության հետ կապված մի փոքրիկ ռեպլիկ, եթե թույլ կտաք, նախորդ ծրագիրը 100%-անոց 100,000 աշխատատեղեր, որում ընդգրկված էր նաև այդպիսի դրույթ, ընդունվեց ծափահարություններով հանրապետական խմբակցության և օրինած երկրի կողմից, սակայն տակավին հենց նույն կետի հետ կապված Հովիկ Աբրահամյանը ասաց, որ ես չեմ ուզում սուտ թվեր ընդգրկել ծրագրի մեջ, գտնում եմ, որ ճիշտ չէ։ Ստացվում է, որ դուք ծափողություններով սուտ դրույթներին եք քվեարկել։ Պետականը մշտապես իր վրա դրված բեռը, ծանրությունը, պատասխանատվությունը վերցնում է և գնում է առաջ։ Որևիցե մեկին չի թողնում, չի հրաժարվում ճանապարհի կեսից և չի, այսպես ասած, նահանջողական քաղաքականություն։ Լավ, շնորհակալություն։ Համեցեք։ Ես բովանդակություն ասելով հասկանում եմ սկզբունք, թողնենք 100,000-ը, խոսենք թեգուս, ես որ մեկ աշխատատեղնել է կարևոր։ Իդեպ, ասում եմ հարցին ի պատասխան կառավարությունը դիրքորոշում է ստանձնել, որ կառավարությունը աշխատատեղ ստեղծող չի, սա հստակ։ Այո, ես խոսում եմ սկզբունքից, որ թողնենք տեսությունից վաղուց անցել ենք սովետականին։ Թողնենք թվերը, սկզբունքային հարցադրում եմ։ Գյուղատնտեսական բրդի այսքան տոննաներով մտցել։ Սա սկզբունքային խնդիր է։ Եթե կարելի, թույլ տվեք լսենք նաև մնացած բանախոսներին, պարոն Օքմյան, ճիշտ մոտեցում է այս փոփոխությունը աշխատատեղերի հետ կապված։ Նախ միջև աշխատատեղերը դա հետևանք են ինչ որ մի գործողության կամ ինչ որ իրավիճակի։ Եվ այստեղ պետք է մի քիչ լուրջ նաև մասնագիտական և քաղաքական մոտեցում ունի շահկաված, տեսեք։ Կարևոր հարցը աշխատատեղ ասացի հետևանքին, նա է, թե Հայաստանում ապրելը և աշխատելը, հարմարավետ է թե չէ, թե անհարմարավետ է, ոչ գրավիչ։ Ներդրումների համար բարենով։ Եվ երկրորդ, ներդրումներ կատարելը շահավետ է թե չէ։ Եթե որևէ ներդրում, ներդրողը, սկսած փոքր ներդրումից քաղաքացուց մինչև խոշոր ձեռնարկություններ, զգում եմ, որ այդ ներդրումը կորցնելու են, ուրեմն աշխատատեղ չի լինելու։ Իդեպ ես պետք է ասեմ, որ այդ աշխատատեղ գրել չգրելու հարցը կախված է սրանից։ Ժամանակին էլ 90-ական թվականներին, նաև մեզ հայտնի մարդկանց, ուրեմն կառավարման ուրոք, եղել է այսպես ավտոպիլոտի էֆեկտը միացնելու ռեժիմը, որ ասենք մենք ստեղծենք ազատական տնտեսություն, մասնավոր սեփականություն, պետությունը չխառնի, ինքը իրանք աշխատի, որը նրա ֆինանսականությունը բարձ դարձավ մեր անցած տարիների ընթացքում, որևէ մեկը չնեղանա։ Մենք այն մարդիկ ենք, որոնք տարբեր ժամանակներում իշխանության կամ ոչ իշխանության մեջ ենք եղել և համընդհանուր սերենդակիցներ ենք, քայլում ենք և տարբեր փուլերում փորձարկվել է։ Մարդիկ, ովքեր որ մի անգամ, երկու անգամ ծախողել են արդեն ինչ-որ բաներ, հիմա ասենք կարող է շատ այնպես հայտնի բաներով հանդես գան և ասեն, եղբա քեզ շանս ա եղել, ես շատ չեմ կոնկրետացնում, որպեսզի դա անելու չէ։ Հիմա տեսեք, ինչ պետք է անել, որպեսզի այդ ներդրումները շահավետ դառնան։ Խնդիր համար մեկը քաղաքական է, ոչ թե պրոֆեսիոնալ, չգիտեմ ինչ որ ֆորմուլաներ գտնել, ասել, այս ապայի ժամանակ sense պետք է անենք, կուտակայինը sense պետք է անենք, դրա մեջ չի։ Խնդիրը հետևյալն է. քաղաքական որոշումների կայացման ինստիտուտը ինչ որակի է մեր հանրապետությունում, այսինքն, եթե որոշվել է, որ նվազագույն աշխատավարձը 17 թվականին պետք է լինի 65,000 դրամ, իսկ դա այսօր արդեն 75,000 դրամ է սպառողական զամբյուղը, նշանակում է արդեն նահանջողական քաղաքականություն այսօրվանից։ Այսինքն մարդը եթե գիտի, որ դա 3 տարի հետո ընդամենը 65,000 է լինելու, ինքը շատ հույս չի կապում։ Բայց քաղլիցի, եթե դու կանգնում ես, ասում ես, որ մեր ռեսուրսը սա է, ես ուրիշ ռեսուրս չունեմ, եկեք ինձից լավ արեք, դա պետք է անկեղծ ապացուցես և ասես, ես այդ ընթացքում այդ փոքր ռեսուրսների այդ էֆեկտով առաջ շարժվելով, այ գալու եմ 16-ին, 15-ի վերջին, ունենամ այս հանգրմանը և ստանամ այսպիսի վիճակ։ Բայց եթե Հայաստանում շարունակվելու է, որ մարդու սեփականությունը զորբայությամբ կամ բիզնեսը պետք է խլեն, խլել ասելով ես չեմ հասկանում, թե ֆիզիկապես եկան ասեն, դու գնա հիմա ես եմ սեփականատերը, ուղղակի իրավիճակը տանում է նրան, որ ինքը իր շուկաներն է կորցնում, արդեն այդ բիզնեսով զբաղվելը շահութաբեր չի դառնում։ Պարոն Օքմյան, դեկլարատիվ մակարդակում բոլոր այդ խնդիրները ձեր նշած լուծվում են և նշված են նաև ծրագրերում։ Ո՞նց են լուծվում, բայց ասում եմ, այդտեղ նշած է քաղաքական կամքի մասին, որ մենք տանելու ենք դրան, որ այդ հավասար պայմանները իսկապես բոլորի ո՞րտեղ է գրացել։ Պետքատրոշ չի ընդեղ, ենտեղ գրած ա մեթոդաբանը, ես շատ ու շատ կարթացել եմ գործիքները, որ պետք ա ստեղծել արտերկրում, ասենք առևտրի տներ,
ես ինքս եմ այդ արտոնաբերական գոտիների մասին գրել, արտահանում ներմուծում ռեժիմ, հարկային արտոնում, դրանք բոլորը լավ են, բայց դրանք պետք է նախորդ շատ լավն էր տենց գրած լինելով, բայց ինքը ինչի՞ չաշխատեց, որտեղ քաղաքական որոշում կայացնելու ինստիտուտը, ուրեմն ինքը մենաշ եւ չկար հակակշիռների մեխանիզմ, որ վարչապետը եւ առանցքային նախարարները գնան եւ ասեն, այս հարցը եթե չլուծվի, մենք ուրեմն զախողված ենք, եւ հիմա էլ, որ ասում եք կառավարության կազմով, այո, դուք ճիշտ եք, որ տվյալ նախարարը, երբ որ նշանակում է նախարար, ինքը պետք է գնա հարաբերության նախագահի մոտ, վարչապետի ուղեկցությամբ ասի, ես ունեմ 5 քայլ, եթե ես 5-ից 4-ը չթողեք, ես չեմ աշխատելու նախարար, դից բան չի եղել Հայաստանի պատմության մեջ։ Հիմա տեսնում եք հնարավորություն, մեկ բառով խնդրում եմ, որ կարող է լինել, հույս ունեք։ Հույս կա, բայց առաջիկա 6 ամսում, 9 ամսում դա կերևա, արդեն բոլորս կզգանք։ Շատ լավ, շնորհակալություն, Տիկին Սարգսյան, համեցեք։ Որքան հասկանում եմ, ծրագրի մասին ենք խոսում, չէ՞։ Ուրեմն մենք ծրագիրը իհարկե ուսումնասիրել ենք, բայց բովանդակային քննարկման մեջ չմտանք, որտեղ մենք համարում ենք, որ ամենալավագույն ծրագիրն էլ, որ ներկայացվի ազգային ժողով, այսօր ունակ չեն դա կյանքի կոչելու, որտեղ այն համակարգը, որում գործում է կառավարությունը, իսկ կառավարությունը բացարձակ անկախ չէ, եւ որքան էլ Հովիկ Աբրամյանը պնդի, որ իր ներկայացված կադրերն են, որը հաստատել է Սերժ Սարգսյանը, ես հակված եմ մտածելու, որ դա համատեղ մտածված, որոշված նշանակումներ են, որովհետեւ այն կազմը, որ տեսնում ենք, չի կարող գոհացնել ոչ քաղաքական ուժերին, ոչ էլ ժողովրդին, որովհետեւ տրամաբանությունը ընդհանրապես չեմ տեսնում, թե ինչպես կարելի է Պետեկամուտների կոմիտեի նախագահին նշանակել ֆինանսների նախարար, այսինքն բյուջե մուտքի ու ելքի ապահովողը դառնում է մի մարդ, որից ես չեմ պատկերացնում, թե ինչ կերպ է ժողովուրդը հաշվետվություն պահանջելու եւ ինչ կերպ է ներկայացվելու դա, չէ՞ որ դա արդեն կոռուպցիայի համար բավականաչափ մեծ հիմքեր են, ավելին մենք չենք վստահում ոչ ծրագրին, ոչ նորաստեղծ կառավարությանը, որովհետև անձի փոփոխության ոչինչ չի փոխվում, համակարգը շարունակում է մնալ եւ ունենք շատ լուրջ հիմքեր, քանի դեռ ուրեմն նոր կառավարությունը չի հնչեցրել իր գնահատականը նախկին կառավարության գործունեության բաց թողումների, չարաշահումների մասով եւ ուղղությունները ցույց չի տվել, թե որտեղ են ձախողվել, ուրեմն այս նույն նորաստեղծ կառավարությունը գնալու է նույն ճանապարհով, եւ ավելացնեմ, ես ի դեպ այն անգամ բավականին ժամանակ ձեզ թողել էի, ուրեմն ես ուզում եմ ձեզ դարձյալ հարցնել, եթե թույլ կտաք, ձեր խմբակցության պատգամավոր Հրանտ Բագրատյանը, օրինակ, բոլորովին այլ տեսակետ ունի այս ծրագրի հետ կապված, նա նշեց, որ այս ծրագրում առկային դրույթներ ինչի համար մեջբերում եմ հակը 10 տարի պայքարել է, դուք չեք տեսնում։ Դե ես մեջբերում եմ իր խոսքը։ Նախի սկզբանե ասեմ, որ Հրանտ Բագրատյանի մոտեցումները հակը չի կիսում, այդ թվում նաև ես, դա իր առանձին մոտեցումն է, միգուցե նա խնդրին մոտենում է որպես նախկին վարչապետ եւ ստեղծվելու է նաև վարչապետների ակում, միգուցե դա է նաև պատճառներից մեկը, որ Հրանտ Բագրատյանին դուր է եկել ուրեմն ներկայացված ծրագիրը, չեմ բացառում, որ նա այլ հայացքով է նայում ծրագրին, ներողություն, ես ավարտեմ, մեր մոտեցումը ուրեմն զուտ, ուրեմն բովանդակային չի, որովհետև մենք տեսել ենք շատ բովանդակային, շատ հետաքրքիր գեղեցիկ ձևակերպումներով ծրագրեր, որին հանրապետական կուսակցությունը ծափերով ընդունել է, քվեարկել է, կողմ է եղել, եւ հետո որևէս է պատասխանատվություն չի վերցրել իր վրա ձախողումների համար, հետեւաբար քանի դեռ վերլուծված չէ նախկին կառավարության գործունեությունը եւ հստակ դիրքորոշում չի արտահայտված հանրապետական կառավարության կողմից, քանի որ այլևս դա կոալիցիոն կառավարություն չէ, որևէ վստահություն չի կարող լինել, որ այս կառավարությունը լավագույն մղումներով է առաջնորդվում եւ չի սպասարկելու նեղ պլանային շահերը։ Ես արձագանքներ չէ, ձեր ասած, որ ասում եք, թե 10 տարի ուրեմն էս բանը եղել է, ասենք, եւ այդ ոչ միայն եղել է ինչ-որ ուժերի մոտ, այլ բոլորի մոտ է եղել, ասենք, այն, որը որ օգտակար գործիք է, օրինակ սահմանից ավելացված արժեքի հարկի հետազգումը, հարկային NDS-ի արտոնությունը 3 տարով շեմը իջեցնելը եւ այլ եւ այլը, դրանք բոլորի մոտ էլ եղան։ Տեսեք, Հայաստանի իրավիճակը այնպես է, որ բժիշկը բուժի, ասի, ես պայքարում եմ այս բուժման մեթոդի համար, բայց այդ բոլոր բժիշկները գիտեն։ Անցավ մենք այդ, գիտեք, որն է այստեղ ուղղակի այս տեխնոլոգիան են բացում։
6 ամիս է, 7 ամիս է, այդ սահմանից հետաձգման օրենքի նախաձեռնությունը իմ կողմից շրջանառության մեջ է։ Կառավարությունը ասել էր ոչ, դա հետաձգենք եւ այլն։ Կամ մյուս գործիքները, որ գրված է ծրագրի մեջ։ Հիմա հարցը առաջանում, դուք ասում եք գնահատական տվեք։ Հարցյան, առաջարկում եմ կանոն հոգեմանին առանձին մեր նախագահը։ Հա, հիմա ավարտում եմ, Ուրեմն, պետք է մի հատ կրկնեմ, որ առաջինը, քանի որ մենք չենք վստահում այսօրվա իշխանության գտնվող մարդկանց եւ համակարգային փոփոխության խնդիրները, մեր առջեւ չենք դրել այդ բովանդակային քննարկման խնդիրը։ Բայց քանի որ ցանկանում եք բովանդակությունից քննարկենք, հիմա իմ համար հետաքրքիր մի հատ երևույթ է գալիս, հա մասնագետները հետ երբ որ խոսում են, նշված է 10%-ով աղքատությունն են կրճատելու։ Ուրեմն, բոլոր համաշխարհային բանկ, IMF, այլ միջազգային փորձագետներով եւ տեղական փորձագետներով հաշվարկների շրջանակը հետևյալն է ասում, որ դու պետք է ունենաս 2.5% տնտեսական աճ, որ կարողանաս 1% աղքատություն կրճատես։ Փաստորեն մենք պետք է ասենք, որ պետք է այս առավազան 10%-ի հասնելու համար մոտավորապես մի 20%-ով տնտեսական աճերով շարժվենք առաջ, որ գանք այդ թվին հասնենք։ Կա այդ թիվը։ Նայում եմ, այդ թվերը գրած չեն։ Ուրեմն սալևս ինձ վստահություն չի ներշնչում ուղղակի հասարակ գաղափարի մասին, այստեղ վստահության խնդիրն եմ դնում, որ իսկապես այսօրվա դրությամբ ամենապրոբլեմատիկ հարցը գալիս է վստահության խնդիրը։ Քննարկումների ժամանակ իսկապես մենք դա արել ենք, եւ վստահություն հենց նույն ներդրողների։ Ես իմ հատուկ ելույթս կառուցել եմ ամբողջովին այն խնդրի վրա, որ ինչի մեր ներդրողները չեն գալիս այստեղ։ Որտեւ ոչ թե խնդիր է գնում, որ Հայաստանում կա օրինապաշտություն եւ դրանով վստահություն ունենան խնդիրը զարգացնեն, կա կանխատեսելիություն, երբ որ նույն օրինակ պարտադիր աուդիտի հանելու խնդիրն ենք անում, ձևավորում ենք սպասումներ, շուկայում ինչ-որ մի բան զարգացնում ենք, հետո մի օր որոշում ենք, ասում ենք լավ, մեսա պետք չի։ Այս տեսակի մոտեցումներ հենց ջարդել այն գլխավոր վստահության հարցը, որը պետք է լինի։ Հիմա նայենք, անցնեմ հետեւյալ խնդրին, հա։ Ասում ենք տնտեսական ազատություններ ենք տալու փոքր միջին բիզնեսին, ենք օգնելու եւ այլն։ Իսկ եթե դա չեղավ, այդ փոքր միջին բիզնեսը կամ ներդրողը որտեղ պետք է գնա իր իրավունքները պաշտպանի։ Դատական համակարգ։ Դատական համակարգը մեր մոտ անկախ է։ Այստեղ գալիս է այն քաղաքական խնդիրների շրջանակը, որտեղ ես ոնց կարողանամ հասկանամ, որ այստեղ դուք ինձ ասում եք, այստեղ լավ ենք ձեզ նայելու, բայց գիտեք, այս մի ոլորտում մենք ձեզ չենք կարող այսօրվա դրությամբ անկախ դատական համակարգին միտված ուղումները անել։ Իսկապես համաձայն եմ, ավելովա մի քայլ անենք, ավելովա այսօրվա դրությամբ շատ բարեփոխումներ միգուցե կանգնացնենք, բայց սկսենք համակարգը բուժել իր գլխավոր հիվանդություններից, որից հետո կունենան վստահություն, որ իսկապես նույն փոքրիկ միջին բիզնեսը ունենա խնդիր, կլինի դա պետական պետեկամուտների բանը կոմիտեի հետ, կամ կլինի որևէ մի իր բիզնես գործընկերոջ հետ, ինքը իրան ապահով կզգա, որ ունեմ գնալու տեղ ինձ պաշտպանելու։ Եթե այս խնդիրները չի լինում, ապա մնացած բոլոր գաղափարները այսօրվա դրությամբ նորից բերում են պրիվատ գաղափարի դաշտ։ Նայեք, մենք այսօր լավն ենք, ձեզ չենք ձերտա, դուք հարկերը չեք վճարի, մենք ներքին կպայմանավորվենք, ձեր հետ անհատական կմոտենանք, բայց դա պետություն չի ձևավորել, դա համակարգ չի անելու, այստեղ խնդիրն է գալիս։ Ձեր ժամանակը սպառվել է։ Շատերին եմ սպասում, մի փոքրիկ գաղափար նաև աշխատատեղերի խնդրի համար, հա։ Մենք ունեցել ենք 2000-ականների սկզբին նաև կառավարության մի նախաձեռնություն, որ պետք էր ստեղծել էլի տենց մեծաթիվ աշխատավարձերի խնդիրը։ Ու հետո հիշում եմ, թե ոնց էին հասցնում վերջի ամսին նույնիսկ հիմնարկ հանել, նորից գրանցել, հանել, գրանցել, որ ասեն թվեն։ Իսկապես համաձայն չեմ, որ թվային խնդրով պետք է արվի, բայց այդ դասերի հիմա վրա քաղելով չեմ տեսնում նաև այլ մնացած խնդիրները, որոնք իսկապես վստահություն կներշնչեն, որ դես ասեմ, լավ, այն եղած գումարները փորձենք ներդնենք միտեղ, կա վախ սեփական գումարներով բիզնես անելու Հայաստանում։
Այդա պետք է կարողանանք փոխել։ Լավ, շնորհակալություն պան Սահակյանին, շնորհակալություն պան Սահակյան, ես կխնդրեի արձագանքեիք պարոն Մելքումյանին նշած երկու խնդիրներին, որ բացակայում է պատասխանատվության, ուրեմն ինստիտուտը, կառավարության ծրագրում նաև, և երկրորդ հարցը միանգամից այ պարոն Պողոսյանը նշեց պրիվատ պայմանավորվածությունների դաշտում աշխատելա ոճը, արդյոք վերջին հանդիպումը վարչապետի խոշոր գործարարների հետ հենց այդ պրիվատ դաշտում աշխատելու նախանշան չէր։ Եթե չեմ սխալվում և եթե հիշողություններ չի դաղաճանում, 3-4 ամիս առաջ ես ինքս իմ ելիտներից մեկի ժամանակ, հրապարակային խոսքի ժամանակ, նշեցի, որ ժամանակն է, որպեսի հատ ինչ-որ գիծ քաշվի և ես գծի տեսքում լրիվ բոլորն աշխատեն, բոլորս մտածենք, աշխատենք այլ հարցության մեջ։ Այդ գիծը վերաբերում էր բոլորին, սա իմ անձնական տեսակետն էր, անկեղծ որևէ մեկի հետ չեմ զրուցել, չեմ կիսվել կամ որևէ ինֆորմացիա չէի տիրապետում այդ ժամանակ, բայց այսօր մենք տեսանք, որ մեր կառավարությունը, նաև հարկասու այդ մտածելակերպի առումով, պարոն Աբրամյանը բազմիցս նշեց, որ մենք մի իրավիճակում ենք, ոչ միայն ներքին քաղաքականության պայմանագրով, այլ նաև արտաքին քաղաքականությամբ, աշխարհաքաղաքական գործընթացներով, գլոբալ տնտեսական ճգնաժամ, սոցիալական մի շարք խնդիրներ և այլ եւ այլ, որ մենք պետք է աշխատենք կամ գործենք լրիվ նոր խաղի կանոններով։ Այդ լրիվ նոր խաղի կանոնների առաջին և կարևոր, այսպես ասած, կետը, որը քննարկման ենթակա չի, փոխադարձ վստահությունն է, իմ պատկերացմամբ նաև։ Իմ գործընկերները բավականին ազնիվ մարդիկ են և ազնիվ ձևով նշեցին, որ բովանդակային քննարկում չէլ ծավալվե այս ծրագրին, հետևաբար խնդիրը քաղաքականի մեջ։ Այդ քաղաքականի մեջ, ով ոնց պատկերացնում, այնպես նշում է, այս քարյակն էլ մի տեսակ մրցավազքի մեջ է, թե ով ավելի ուժեղ պետք է դատապիտի այս կառավարության, այս իշխանության, այս հանրապետականին, երբեմն մոռանալով իրենց շարքերում, իրենց կողքը նստած մարդկանց նախկինում գործած բոլոր մեղքերը, բոլոր մեղքերը կարող եմ նաև անվանական հատ-հատ նշել, թե ով ինչ արել և որտեղի արել, բայց դրա կարիքը չկա։ Մենք որպես մեծամասնություն համբերատար ենք, զսպում ենք մեզ, չենք հակադարձում, պատասխանատվության ծրագրում ինստիտուտի մասին, նաև պատասխանատվության առումով, իհարկե, եթե այս կառավարությունը վերցրել է այս բեռը, կա պատասխանատվություն։ Այսինքն պատասխանատվության ինստիտուտը որը պետք է լինի։ Եթե ծրագրում հստակ ֆիքսված են ռիսկերը, նախորդ ծրագրում դա առաջին անգամ եղավ այդ նորամուծությունը, որ ռիսկերի վերաբերյալ բաժին կար, այս նույն ծրագրում իդեպ արտատպած է, միգուցե լիներ նաև պատասխանատվության, նաև այդ միտքը ձեր բռնեմ և գնամ առաջ, հա։ Մենք բյուջեն հաստատել ենք այստեղ բոլորը պատգամավորներ, մենք դեկտեմբեր ամսին հաստատել ենք նախորդ կառավարության ներկայացրած, հա, չէ, ծրագիրը մենք, պարլամենտը մենք ասելով, պարոն Տևան Պողոսյան, մենք կարծում եմ, այստեղ նորամուծություն չենք արել, մենք ունենք կատարած X աշխատանք մինչև այսօր և չունենք Y աշխատանք մինչև դեկտեմբեր ամիս հունվարի 1-ը։ Հետևաբար նաև ծրագիրը որոշակի առումով պետք է ինչ-որ շարունակություն կամ չգիտեմ, ինչ-որ ձևակի, այստեղ կարևորն է չի, բայց մենք տեսնում ենք, որ մեր նորից եմ գալի իմ այն մտքին։ Կարևորը այն է, որ չարվեր ծրագիրը, պատասխանատվության ինչ-որ ձև կար ֆիքսված, որ ինչ է լինելու, եթե չարվի ծրագիրը, չիրագործվի։ Այստեղ բոլորը քաղաքական են, հետևանք է պատասխանատվությունն էլ։ Մենք գիտենք, որ նաև այդ պատասխանատվությունը, եթե ձախողվում է, եթե երկիր այս վիճակից դուրս չի գալիս, նաև քաղաքական ուժը, չգիտեմ, հասարակ պատգամավորից, կուսակցական անդամից, մինչև ենթադրենք վարչապետ կամ կուսակցության ղեկավար, այդ բոլորը դրանք պատասխանատվությունը կրում են, որովհետև մեր կառավարության ներկայացրած ծրագիրը և պատասխանատվությունը կիսում է քաղաքական թիմը։ Ես այլ բանի մասին եմ ուզում խոսել, եթե դուք թույլ չեք տալու։ Ձեր ժամանակը արդեն չնայած պայմանավորվել էինք, որ ավելին, բայց ուղղակի մի ռեպլիկ, այդ պատասխանատվությունը դրսևորվում է ցավոք 6 տարի մեկ է կառավարությունը փոխվում, հիմա ձեր թույլտվությամբ տիկին Սարգսյան պարոն Մարգարյանին եմ ուզում հարցս ուղել, այ պրիվատ պայմանավորվածությունների դաշտում աշխատելու մասին խոսվեց և նշվեց, որ կարևոր չի, թե ծրագրում ինչ է նշված, կարևորն այն է, թե ինչ կամք է դրսևորում և ինչպես է աշխատանքը տարվում։ Այս համատեքստում երեկվա քվեարկության ընթացքում ձեր խմբակցության նախկին պատգամավոր Կարեն Բոթոյանի պահվածքի շուրջ կուզենայի հարց տալ, խմբակցության նախկին ուղեկական, նշվեց այսօր, որ նրա վրա ճնշումներ են գործադրվել բիզնեսների և այլնի հետ կապված, հարցս հետևյալն է, ինչու է գործարար պատգամավոր ձեր խմբակցությունում պահում, որպես ընդիմադիր ուժեմ արդեն հարցնում։ Գիտեք, այսօր նախ խոս գնաց Իշ Հարազադի մասին, որ Հարազադի միջոցով է
զգուշացվե Կարեն Պոտոյանը եւ երկրորդ ես ընդամենը ասեմ որ մանրամասը խոսեցինք այդ մասին եւ մենք երբ հայտարարեցինք որ կոալիցիայից դուրս ենք գալիս մեր կողմից եղել է նաեւ առաջարկ Կարեն Պոտոյանին որ խմբակցությունից դուրս գա Այն ինչ այսօր կատարվեց, այո, ակնհայտ էր, եւ այդ մասին ասվեց, հրաբարակավ, ասվեց այդ մասին, տրվեց անուններ, հրաբարակավ, Տիգին Փիշայրյանի կողմից, այնպես որ չեմ էլ ուզում շատ ծառանալ այդ թեմայի վրա, որովհետեւ այսօր քիչ առաջ խոսում ենք հենց նույն ծրագրից, այդ դա պետք է տեսնենք, այն ժամանակ, երբ դրանից առաջ քվեարկվում էր համամասնական ընդրակարգ, թե մեծամասնական ընդրակարգ, ինձ հաջողել է 2007 թվականներին Սահմանադրական դատարանում շահել դատ Եվ այդ դատը, երբ մենք շահեցինք, Սահմանադրական դատարանի որոշումն է, որ այո, համամասնական ընդրակարգով պատգամավորը, երբ հրաժարվում է իր մանդատից, դուրս է գալիս ֆրակցիայից, պետք է իր մանդատը ներքև տնի. Այդպիսի վճիր է կայացրել Սահմանադրական դատարանը, և հիմքում գծել է, երբ երջանկային շարակ պարոն Եգորյանը ժամանակին փոխեցին օրենքը, և մի գիշերվա մեջ բոլորը դարձան երկրապա, եթե հիշում եք. Այդ հիմքում տնելով փոխվեց, բայց մեծամասնականի համար չկիրառվեց, դա որովհետև ի վերջո ուղիղ ժողովուրդը ընտրում է ոչ թե թիմին, այլ մեծամասնական պատգամավոր։ Հիմա ինչ ենք ասում, ասում ենք այս արդարավոր երևույթը վերացնելու համար, եկեք անցնենք համամասնական ընդրակարգով ընտրությունների, որ պաշտպանված լինի կամ թե եկեք էլի մտնենք Սահմանադրական դատարան, որ կարգին հակառակ գնալու դեպքում, այսինքն ասվել է այն մեր պատգամավորի կողմից, որ ես չեմ կարող կողմ չքվեարկել, չեմ ուզում շատ մանրանալ այդ թեմայով, բայց հստակ ասում եմ, մենք այդ մասին արդեն իսկ ասել ենք, մենք պատրաստ ենք, մենք ունենք կուր թիմ, եւ բնականաբար այսօրվա դրությամբ ես չեմ խոսում անձից, ես խոսում եմ երևույթից, որովհետեւ տարբեր քաղաքական ուժերի մոտ դա նկատվել է Եվ անկախ նրանից այսօրվա այդ երևույթը ես ուզում եմ ցանկանում շարունակել այսօրվա ավարտեմ պարոն Սահակյան այսօր անկախ նրանից Այսօր անկախ նրանից ով է իշխանություն, ով է ընդդիմություն, երևույթն այսպիսին է, այսինքն յուրաքանչյուր քաղաքական գործիչ, ես ձեզ ավելին ասեմ եւ ավարտել միտքս, ընդամենը մի բան ասեմ, 2006 թվականին ես դա ինքս զգացել եմ իմ մաշկիս վրա, ես լինելով իշխանության մեջ, այն միակ պատգամավորներից եմ եղել, այստեղ հրապարակով ասում եմ, հիմա ես լսում եմ քաղաքացիներ, Բյուզանդի, Կոզերնի, բնակիչները, երբ ես ստորագրեցի Սահմանադրական դատարան դիմելու հայցը եւ իմ բոլոր բարեկամներին սկսեցին բռնաճնշումներ իրականացվել, որ ես ստորագրությունս անել, արդյունքում ես չեմ անել իմ ստորագրությունը, ես իմ կաշվի վրա զգացել եմ դա ինչ է, եւ չեմ ուզում հիմա մենք ծրագրից ուղակի շեղվեցինք շատ, եթե կարելի է Ամենը այդ երևույթին այդ որ նշեցին եւ Տիգին Բիշայրյանի հենց հայտարարության հետ կապված, քանի որ այնտեղ ժամանակը սուր էր, ես անձամբ այդպես իմ գործընկերները գիտեն վարման կարգի հետ կապված խոսալու սեր չունեմ, որովհետեւ դա մի քիչ ճարտարապետության ժամանակի մեջ ընդհանրապես մենք հասկացանք, որ այդ երիտասարդ պատգամավորը Կարենը Բոթոյան հենց մանդատը խմբակցությունից դուրս գալու հայտ ներկայացրեց, նոր դարձավ գործարար, Երբ որ խոսքի մեջ նշվում է գործարար, իմ ասած վստահությունը հենց այստեղից պետք է բխի։ Ասել է ինձ վերևից կանչեր զգուշացրել են, դիմել են իմ աներոջը։ նշել։ Հիմա այստեղ պետք է ձևավորենք վստահություն։ Այդտեղ խմբակցությունում ներկային են։ Շատ լավ։ Եկեք վերադառնանք ծրագրի ճանաչման։ Շատ սևեռվել։ Բայց սևեռվում ենք այնուամենայնիվ շարունակենք համեցեք Տիգին Սարգսյան։ Ես իհարկե անմիջապես պարոն Սահակյանից հետո եմ ուզում խոսել, որովհետև պարոն Սահակյանը պնդում է, որ այո, իրենք պատրաստ են պատասխանատվություն կրելու եւ այդ պատասխանատվությունը կրում են։ Դուք ասում եք, որ այո, չեն մտել ովանդակային քննարկման մեջ, իսկ ինչու չենք մտել։ Չենք մտել մի պարզ պատճառով, որ մեր երկրում արդեն վաղուց ավանդույթ է դարձել, որ ով ինչ ուզում անում է, առավել եւս իշխանությունը, եւ հետո որևիցե մեկը դրա համար պատասխանատվություն չի կրում։ Հիմա ձախողել եք տնտեսական քաղաքականությունը, նախկին կառավարությունը ձախողել է, ի դեպս Տիգրան Սարգսյանի, որին դուք
ամեն կերպ պաշտպանում էիք։ Հանրապետական խմբակցությունը ունենալով մեծամասնություն, նրա բոլոր ֆիքս իդեաներին դուք կողմ էիք քվեարկում և պարտադրում ամբողջ ժողովրդին։ Հիմա ես հարցնում եմ, եթե դուք չեք կրում պատասխանատվությունը նախկին կառավարության, ինչպես կարող ենք մենք հավատալ հանրապետական հաջորդ կառավարությանը, եւ այստեղ ծրագիրը բացարձակ կապ չունի։ Շատ լավ։ Դեմ քվեարկեիք։ Այդ նույնը ինչ որ դեմ։ Այսինքն, չմասնակցելը նույննա։ Մենք հարել ենք որ դեմ։ Ժառանգը սուղ է, ուրեմն ես ասեմ հետեւյալը, հետո որպեսզի ամբողջական լինի, թե չէ կտրվի ես։ Խնդրում եմ, ահա։ Որոշում եմ խնդրել ես վերջ ասեմ, տեսեք։ Ուրեմն մի հետաքրի, որ ասենք բովանդակային։ Սազնիվ չի, 1-ը 4-ի դեմ, ընդամենը 2։ Չէ, չէ, մենք դեմի կողմի խնդիր չկա, ասենք ես բացարձակ եթե մենք։ Ինձ թվում է մենք ավելի շատ քննարկում։ Մենք բոլորս գործընկերներ ենք, եստեղ մենք բառավիճակի գաղափարական, այդ դեմի բանի խնդիր չկա։ Ուրեմն տեսեք, ես մեկ օրինակի վրա ցույց եմ տալու, որպեսզի մենք միանշանակ բովանդակային քննարկումների մեջ ենք եղել անձամբ ես։ Որտեվ էլ եմ ասում, եթե 20-ից ավելի 1-2 բացառություններ։ Հա, դե չասեցիք այդ բացառությունները։ Բացառություններն ավիմ ելույթում եմ ասել։ Հա, ես երևի չեմ լսել, ուրեմն տեսեք, ուրեմն հետեւյալն եմ ուզում ասեմ։ Տեսեք, կարևոր օրենք, չէ՞, ծվերային տնտեսության դեմ դրոշմապիտակների օրենքը, որ նախորդեց ծրագրին, շատ կարևոր եմ համարում։ Տեսեք, ուրեմն հյութերի եւ գարեջրի եւ ջրերի ոլորտում 160-ից 230% շրջանառության աճ, այսինքն սպերային տնտեսության կրճատում, չէ՞։ Ստեղծման նոր իրավիճակ, այսինքն պարզվեց, որ մենք գիտեինք, որ կա այդ սպերային տնտեսությունը, միանգամից մենք շրջանառությունը ավելացրինք օրենքով, սակայն չէին հասունացել ըստ երևույթին պահը, որ դա կիրառվեր, սա հենց տնտեսական որոշումների վրա քաղաքական որոշումների ազդեցության տիպիկ օրինակ է, այսինքն տնտեսական ու քաղաքական որոշումները միասնական են։ Հիմա մենք դա տարածում ենք եւ կատնամդրկի եւ բոլոր ապրանքների վրա, ստեղծվում է նոր իրավիճակ, այսինքն այդ բիզնեսմենը, որ ծվերային տնտեսությունից դուրս է գալու, իր եկամուտները քչանալու են եւ մրցակցային շուկայում պարշի, ինքը շարունակելու է, թե չէ, ինքը պետք է հաշվարկի իր պլյուսներում։ Սա ստեղծում է լրիվ նոր տնտեսական իրավիճակ, որը քաղաքական որոշման հետևանք է, եւ գալով նախորդ կառավարության գնահատականին, դուք իրավացի եք, բայց տեսեք ինչ է։ Մենք պետք է ոչ թե ուղակի ասենք, ստեղծեցին ավերակներ, զախողեցին ու բան։ Մենք պետք է հստակ ասենք, այ եթե Տիգրան Սարգսյանի կառավարությունը տնտեսությունը այնքան հետ գցեց, որ Հովիկ Աբրամյանի կառավարությունը գալով ինքը նույնիսկ 2-3 տարում չի կարողանալու դրա 30%-ը վերականգնի, ուրեմն դա լուրջ խնդրեմ է։ Եվ հիմա էլ եթե Հովիկ Աբրամյանի կառավարությունը պետք է գործիքներ կա գնահատական տալու, առաջիկա 1 տարում չկարողանա այդ 30%-ը շտկի, ուրեմն ընդհանրապես մենք 10 տարով հետ ենք, այ մեր մոտ որ ասենք բովանդակային քաղաքական, սա չկա, որ այդ գնահատականները տակ, որը հեշտ բան չի, բայց չէ որ ես ամեն ինչի հետևանք, օրինակ ես որպես ոչ իշխանական ուժ շահագրգռվածն ու ծրագրի դրույթները կատարել դա ժողովրդի վիճակը լավանա, հոդես չէ որ բավարարել եմ ասում եմ ծրագրի չկատարել։ Եվ շահագրգռված։ Այո, անխտիր պարոն Պողոսյան, համեցեք։ Փորձեմ այն գաղափարի մասին խոսեմ, որ ասում ենք նոր կանոններ վստահության եւ պատասխանատվության, հա։ Իրականության մեջ մենք նույնիսկ եթե քաղաքական գնահատական տաներ ասեն, այո, ամբողջ նախին կառավարությունը, երկրի տնտեսությունը հավասարացրել է զրոյի, որևէ մի բան չի փոխվի, եթե դրանից հետո իրական հետևանքներ չլինեն։ Հասկանում եք, մենք շատ ժամանակ սիրում ենք մեկ-մեկ նույնիսկ օգտագործել, այ քաղաքական ձեր գնահատականը տվեք։ Երբ որ իրականում շատ քննիներ հետո պետք է կանգնած լինի իրավական գնահատականի խնդիրը։ Իսկ իրավական գնահատականի խնդիրը մեկ անգամ ամբիոնից ասացի կուտակային կենսաթոշակների խնդիրը վերցնենք, հա։ Պարզվել է, որ օրենքի մեջ կա ինչ-որ մի մաս, որը հակասահմանադրական է։ Ի վերջո իրավական շատ ինստանցիաներով անցնելով եկել հասել է, մեկ անգամ եթե ես տեսնեմ, որ կառավարությունը այսօր նախաձեռնում է հետ ընթացող բոլոր տեղերը ստուգի եւ այդ իրավաբանները կանչվեն պատասխանատվության, ոչ մեկ չի ասում տանեն վաղը նստեցնեն, այն ոչ նստեցնել է պետք, ոչ գնդակարել, դրա մասին չի խոսքը, բայց գիտակցեն, որ իրենք եթե սխալը թույլ են տվել, ապա աշխատանքը կկորցնեն, կստանան ինչ-որ գնահատական, կունենան ինչ-որ մի այլ խնդրի, չգիտեմ, խիստ նկատողության երևույթ, կհասկանաք, որ մարդիկ փորձում են ձևավորեն մեխանիզմը, որ դե պատասխանատվության զգացումը գալիս է։ Ստե նոր չեմ ասելու, նույն անկախ դատական համակարգի խնդիրն է, պետք է աշխատի, որ ինքը կարողանա դա ամեն ինչ ապավել, բայց պետք է լինի ցանկություն, որ սխալներ ուղղելու իմաստը նորից լինել պատասխան։ Օրինակ, մեր մոտ քննարկման ժամանակ հարց բարձրացվեց։ Պարոն Աբրամյան, դուք լինելով այդ ժամանակ Հանրապետության երկրորդ դեմքը, ուղարկել եք մեծ գրություն, գլխավոր դատախազություն։ Ինչ պատասխան եք ստացել
Արնվազն թող ասեին, կամ ուրեմն վերահսկիչում են վատ մասնագետներ, սխալ են ամեն ինչը ստուգել, կամ իրականում խնդիրները եղել եւ այս տեսակի բան է, մենք միջև դա չունենանք, վստահությունը չի ձևավորվելու։ Ցավոք սրտի, իսկապես մեր վստահության խնդիրը եկել այնպես չէ, որ ես չեմ վստահում գործընկերներիս, վստահ եմ, որ բոլորն են հայրենասերին, հանուն հայրենիքի ամեն ինչին պատրաստ են լինելու անել, բայց չկա այն ինստիտուտը ձևավորված, որ ես նայեմ, ասեմ, այ նայեք ինստիտուցիոնալ մեր երկիր ունի ինստիտուտների զարգացման գաղափար եւ դրանք են դրած մեր հիմքում ու մենք դրանով ենք զարգանում, որ անկախ ինձանից է մարդ իմանալու, որ պատժվելու է, որտեվ համակարգ իրան տանելու այդ պատժման մեխանիզմը։ Ասենք ծրագրի մասում դնենք դա։ Շատ լավ, լսենք պարոն Սահակյանին էլ, համեցեք, եւ ուզում եմ նշել, որ մեզ մնացել է շատ քիչ ժամանակ, ունենք մեկ հարցի եւս պատասխանելու ժամանակ։ Դուք ցանկանում եք հակադարձել Տիկին Սարգսյանին, խնդրեմ հնարավորություն։ Ասեմ հետևյալը, գիտեք ինչ, նորից պետք է գանք այդ վստահության այդ խնդրին։ Տեսեք, անկեղծ որևէ բան չունենալով նաև Տիկին Սարգսյանի անձի հանդեպ, բայց այդ ելույթները, որ հիշում եմ, նաև այդ 100%-անոց համամասնական կամ չհամամասնական այդ խառը համակարգի, ես արձանագրությունը ինքս նաև որպես հանձնաժողովի նախագահ, որպեսի նաև պատրաստ եմ ելույթ հանձնել գտնել եւ ասեմ, այդ արձանագրությունները հանել ենք եւ կարդացել ենք։ Կամ այն դիրքորոշում ընդհանրը փոխում են, այո, մենք էսպես, կամ ընդհանրապես հակառակ դիրքորոշումը հայտնելով, որ որևէ բան չի փոխվել, նախկինում երբ որ 12 թվականին բերել են եւ նորից դեմ են քվեարկել, այսօր ասում են, այո, մենք կողմ ենք, կա խմբակցություններ այդպես, անկեղծ, սա վստահության խնդիր է թե չէ։ Ասում են կողմ ենք, որ խմբակցություն։ Հիմա այսինքն ասում են, մենք դեմ ենք, նախկինում ասել ենք, դեմ են քվեարկել, այսօր կողմ են, նախկինում, հա՞։ Չէ, ձեր մասին չի խոսքը, կան մի շարք խմբակցություններ, եթե ձեզ տնան առաջադրանք, այս ծրագրի հետ կապված, նաև ծրագրի հետ կապված, այո, մենք տեսանք, որ մի տեսակ այս քարյակը շփոթված փորձում է ամեն ինչ գցել Տիգրան Սարգսյանի կառավարության վրա, մենք որպես հանրապետական քաղաքական թիմ, նորից ենք ասում, նաև պարոնի պատիվ, նաև պարոն Աբրամյանի նորանշանակ վարչապետ, պարոն Աբրամյան, բանում վրա գցեն, կառավարության ղեկավարները, ինչ էլ ասեք, վերջում չի լինել։ Ես թող տավարտեք, միգուցե նա միտքս ամբողջականը լինի եւ ձեր համար էլ պարզ լինի։ Այսօր չքվյարկելով, ինչ որ դիրքորոշում հայտնելով, ինչ որ չգիտեմ, այսպես ասած, հա, շփոթման մեջ ընկնելով, փորձում են այդ պատասխանատվության սլակներն ուղղել Տիգրան Սարգսյանի կառավարության վրա։ Բայց նորից եմ նշում, ի պատիվ պարոն Աբրամյանի նորանշանակ վարչապետի, նաեւ մեր թիմի, մենք նշում ենք, մենք անցյալին էլ չենք նայում, մենք ընդունում ենք, որ նոր իրավիճակ եւ այս խաղի կանոններով մենք փորձում ենք գնալ առաջ։ Եվ բազմաթիվ այդ հարցերը, այո, դուք ասեք, որ իրենք սխալվել են, դատապարտեք եւ այլ եւ այլ, նորից նշելով եւ ասելով, որ նույն եթե հետ նայենք այն բոլոր մեղադրանքները, որ նշեցիք, ձեր շարքերում որ նայեք, բազմաթիվ մարդիկ դրա կրկնակի մեղադրանքը կարող եք այսօր հնչեցնել եւ ներկայացնել իրենց առանց բացառությունների։ Լավ, հնչեցնեի։ Ժամանակին հնչեցել ենք։ Հնչեցել ենք, բայց հազար ներողություն։ Տեսեք, ինչ իրավիճակը ինչն է։ Մենք ասում ենք, լավ, ենթադրենք սխալվել ենք, ենթադրենք կան խնդիրներ արտաքին ներքին, եկեք այս կառավարությանը ընդամենը 6 ամիս ժամանակ տանք, ինչպես նշում է պարոն Մելքոնյան, ժամանակ տանք, տեսնենք ինչպիսի դրսևորում ունի։ Ես Պարոն Սահակյանը ճիշտ նկատեց, ես պարոն Սահակյանը ասի, ես ճիշտ նկատեց, որ չի կարելի, հա, համեմատություն, այս սենց է, հա, եկեք խոսանք ինչ ենք անելու, էլի չի կատարվում, շատ լավ, որ մենք համեմատում ենք այս կառավարությունը, ես ասեց համեմատենք, թողնենք այն կառավարությունը, ինչ ենք անելու, իհարկե թողնենք, ես դրա մասին, ես դրա չէ, ձեր ձեռքերը նա։ Այսօր այդպես էլ չեկանք այդ խոսակցանը, թե ինչ է արվելու, համեցեք։ Պարոն Սահակյանը ասում է, եկեք նա թողնենք, անցնենք առաջ։ Եթե մենք նախկինի սխալները չենք ֆիքսում եւ չենք հասկանում, որտեղ է բաստողումը, ո՞նց է առաջ շարժվում։ Բայց ֆիքսում ենք, տեսում ենք կառավարությունը ձեր ցանկացած առաջարկին ընդառաջ է գնում։ Հրավիրում եմ ասում, եկեք բովանդակային քվեարկենք։ Առաջարկը կարող է ընդունի, բայց հետո այդ առաջարկը կյանքի չկոչվի։ Վստահության խնդիրը այս ժամանակ։ Դուք առաջարկը ներկայացրեք, երբ որ կյանքի չկոչվի, նոր խոսեք, չգտնեք ձեր մեջ և ձեր սխալներին գնահատական չտաք։ Դե ազգային ժողովի քաջերը դուք եք։ Գրաչապ, ես խնդրում եմ, մենք ունենք շատ քիչ ժամանակ, ամբողջ խոսք եմ տալիս յուրաքանչյուրին։ Համեցեք, ձեր ամբողջ խոսքը։ Իշխանություն են ձախողել են, թող ասեն մենք ձախողել ենք։
Եվ ասեն, եթե կընդունեք մեզ այս զախողված վիճակում նոր ծրագիր առաջարկենք եւ միասին տեսնենք, թե ինչ կերպ կարելի է խնդիրները լուծել, ուրեմն ոչ մի խմբակցություն այս երկրի տշնամին չի։ Բայց ասեցի, դուք չեք ասում, որ զախողվել ենք, դուք հետադարձ հայացք չեք ուզում գցեք ձեր գործունեության վրա, դա է խնդիրը։ Այսինքն ձեզ միայն մեկ բանը հետաքրքիր, որ մենք զախողվել ենք, եկեք նայեք, եկել են ասում են, մենք եկել ենք ձեր դուրը, ասում ենք առաջարկներ ներկայացրեք, վարչապետը քանի անգամ է ներկայացրել, քարյակի նիստի քանի անգամ է ներկայացրել, այսինքն էլ ոնց ասեն, գան անհատական դռները թաքնած են, սուրճի շուշ, ո՞նց է ձեր մեջ, դուք որոշել եք, ուսումնասիրել եք, թե որտեղ եք զախողել, մենք դա հնչեցրել, մենք այնքան բան ենք որոշել մեր մեջ, որ պատկերացրեք, ես ժողովրդի անունից խոսալուց առաջ ժողովրդի անունից խոսելուց առաջ պետք է նաև ժողովրդի համամասնության վստահությունը վայելելու չափ կարողanak խոսեք։ Չէ, պան Սարգսյանը որպես իշխանության ներկայացուցիչ վերջում կասի։ Լավ, համեցեք, պան Մելքում։ Լավ, ես Սարգսյանն եմ։ Համեցեք, համեցեք։ Համեցեք։ Ուրեմն նախկին կառավարության գնահատական տալը նորից եմ խնդրում եմ ուշադրություն, բարոյական։ Խնդրում եմ լսենք։ Այնքանով է անհրաժեշտ, որքանով մենք պետք է կարողանանք արձանագրենք, թե մենք որ վիճակում ենք հայտնվել։ Եթե մենք այդ դիագնոստիկան չանենք, նոր կառավարությունը դժվար կլինի։ Կարծում եմ, որ նոր կառավարությունը լավ գիտի դրա մասին, միգուցե չի ուզում բարձրացնել, ինչու, որովհետև նույն քաղաքական թիմն է։ Ինքը այդքան ստարտային ոչ պոզիտիվ պայմաններ չի ուզում, թե սա մեկ, եւ երկրորդ, որ շատ կարեւոր եմ համարում, այնուամենայնիվ ինչ էլ ուզում եք ասեք, ես մնում եմ իմ ուրեմն դիրքորոշմանը, որ քաղաքական որոշումների ազդեցության վրա վարչապետը պետք է ունենա վճռական ազդեցություն, որովհետև տեսեք, քաղաքական թիմը նույնն է մնացել։ Տիգրան Սարգսյանը փոխանինվել է Հովիկ Աբրամյանով իր այս նոր թիմերով։ Ուրեմն այդ նոր թիմի հիմնական դեմքը դա Հովիկ Աբրամյանն է, որը պետք է միաժամանակ ունենա վճռական նշանակություն այս 3 ցուցանիշի հիման վրա՝ նվազագույն աշխատավարձ, աղքատություն եւ տնտեսական աճ, այն ֆորմատով, որ այդ տնտեսական աճը ինքը պետքա վերացի այնպիսի զարգացման, որ ժողովուրդը հավատա։ Հա, հենց որ ժողովուրդը տեսնի, որ ժողովուրդը հենց որ տեսնի, որ դա գնում է ճիշտ ուղությամբ, ես վարչապետին ասել եմ պետք է ասեք, մեկ ամսում ես ժողովուրդ ջան, սա կներեք, սա կարող եմ անել։ 3 ամսում ես կարող եմ սա անել։ Շատ լավ։ Անկեղծ, եթե հավատաս դրան ու process-ը գնաց, կսպասի։ Նախադրյալներ տեսնում եք, այո կամ ոչ։ Նախադրյալներ ես միշտ տեսնում եմ։ Շնորհակալություն, պարոն Մարկային, համեցեք։ Գիտեք ինչ, այսօր հավաղելու ժամանակ չկա, վիճակը ծանր է, իրոք եւ յուրաքանչյուր առողջ այն հետևողական եւ կենսունակ գաղապար, որը կա, պաշտպանելու եւ զորակցելու ենք, անկախ նրանից ում կողմից է դա լինելու։ Եվ այսօր մենք պետք է փորձենք համադրենք մեր ուժերը, ասում ենք, վերջի 7 տարիներին գույքագրում է կատարվել 13,000-ից ավել վտարային բազմաբնակարան շենքեր կա Հայաստանի Հանրապետությունում, որոնց շուշ 10% է դա թիվը, որը 3-4 կարգի վտարայնության աշան ունի եւ օրից-օր դադարված է փլուզման։ Այսօր պետք է կոնկրետ քայլ կատարենք, այլ պետք չի գույքագրել, գույքագրումը կա, կատարվել է կոնկրետ լուծում։ Այսինքն դիագնոզը կա, պետք է լուծում, կոնկրետ միջոցներ տրամադրել եւ արագ լուծել։ Միայն Գյումրիում 88 նման շենք կա։ Այսօր դա առաջնային խնդիր է, այսօր առաջնային խնդիրը, որ Շիրակի մարզում, որբես սոցիալապես ամենածանր մարզերից մեկը, հազարավոր երեխաներ սոված են քնում, իսկ տասնյակ հազարավոր կիսաքաղց։ Վիճակում կնում, պետք է լուծում գտնենք, աշխատատեղ գտնենք, պետք է ստեղծենք, մարզերը դադարվում են, սահմանամերձ մարզերում մարդ չկա, ով է վերսահմանը պաշտպանելու։ Եկեք մենք այսօր աշխատատեղ ստեղծենք, պայմանագրային զինծառայությանը խրախուսենք եւ փորձենք, որ մարդը աշխատանք գտնի, իր հողը մշակի, իր սահմանը պաշտպանի։ Այսինքն այս ծրագրերը առաջ մղենք, այսօրվա դրությամբ խոսում ենք, շքեղության հարկ անենք, մարդիկ շքեղության հարկ է, ժամանակն է դրա։ Ինչ շքեղության հարգի անելու։ Կամ կներեք, այսօր պետական բարձրաստիճան պաշտոնյաների համար մենք դարձրենք գաղտնի այն կներեք այսօրվա դրությամբ ծախսերը, որոնք նախատեսում է արարողակարգային ծախսերը, եկեք գաղտնի կատարենք, թե որտեղից է, բայց գումարը թող հասարակությանը տեղյակ լինի։ Ասելիքը շատ է, մի խոսքով ուզում եմ ասել, որ ես չեմ հեշտացնելու նաև կառավարություն, բավականին բարդ է, եւ այսօր մենք պետք է առաջնորդենք շիդակ անկեղծ մի կարկախոսով, լավին լավ, վադին վադ, կա լավ նախաձեռնություն, պետք է այն, որ ասում եք, հոմակ կանգնենք,
կոնեկտիվ նախաձեռնություն։ Իհարկե դա նախաձեռնություն։ Իհարկե տեսել ենք, ասել ենք այդ մասին, առաջարկները եղել, տունվել ենք։ Գիտեք, չի կարելի ինչ ծեփերի մեջ ներգրավել։ Պետք է լինենք ասնիվ, պետք է լինենք, ասենք, լավին լավ, վադին։ Առաջիկայում օյեկտիվն ադատելու կարող է։ Օյեկտիվը միշտ եղել է լավին լավ, վադին վատ սկզբունքի տեր։ Հակառակորդից եղել է իշխանության մեջ, տենդիմության մեջ, որտեղ մի լավ գործ կա, հաստատ համոզված եղեք։ Օրինակ երկիրն այդտեղ կա։ Այն գործը, որը ուղված է մեր ժողովրդի կյանքը դեպի լավը փոխելու, մենք դակը պաշտպանենք եւ գзоրակցենք։ Կամ կլինենք նախաձեռնող, կամ որևիցե մեկը նախաձեռնելը կկանգնենք եւ գзоրակցենք։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, համեցեք։ Ասել հետևյալը, մենք այն քաղաքական ուժ չենք, որ լավը չտեսնենք ու չգնահատենք, որ դա լավ է։ Նորից եմ կրկնում, եւ ես վստահ եմ, որ նույնիսկ նրանք, ովքեր այդ մասին չեն խոսում, նույնպես վստահության խնդիր ունեն նոր ձևավորված կառավարության գործունեության նկատմամբ։ Սկսեմ փաստերից։ Հովիկ Աբրամյանը, երբ արդեն նշանակման մասին խոսվեց, երբ հանդիպեց դեմեմ շարժման ակտիվի հետ, հայտարարեց, որ այո, ես խոստանում եմ, կամ դեֆակտո պարտադիր բաղադրիչը հանվում է։ Նայում ենք կառավարության ծրագիրը, բայց ի սկզբանե մենք վստահ էինք, որ քանի որ Սերժ Սարգսյանը ասել է, որ ամեն կերպ պահպանվելու է պարտադիր ուրեմն կենսաթոշակային համակարգը, ներդնումը, ուրեմն Հովիկ Աբրամյանը միգուցե եւ ցանկանում էր դա անել, բայց այդ հնարավորությունը բնականաբար նրան չէր տրվելու։ Եվ այսօր հիմա Հովիկ Աբրամյանը հայտարարում է պարտադիր, բայց ոչ պարտադրված։ Եթե կա մեկը, որ կարող է մեզ բացատրել, թե դա ինչ է նշանակում եւ ինչ կերպ կարող է պարտադիրը աշխատել, բայց պարտադրված չլինի մեր բոլորի համար, ինձ համար դա անհասկանալի է։ Այսօր պարտադրումյանն էլ է կարծես։ Միևնույնն է, համոզիչ չէ, ասես։ Լավ։ Պարտադիր, բայց ոչ մեկը։ Դե թող ասեն, թող ասեն, որ կարա այս քննարկումների իրականացման ելույթներում թերևս պետք է ասենք առաջարկություններ ներկայացնեին։ Դե ջեն մեր աշխատը լուսումը պետք է։ Ուջեն մեր աշխատը քարիակը բազմաթիվ այդ կարգի նախաձեռնություններով հանդես է եկել։ Բնականաբար Հովիկ Աբրամյանը ասել է, որ ամեն կերպ կփորձեմ այդ գործընթացին աջակցել։ Ես նախնական ծրագիրը, որ կարդացի, այնտեղ պարտադիր բաղադրիչ ընդհանրապես չկա։ Հետո որ բերեցին, ներկայացրեցին, տեսնենք, որ դա արդեն ներառված է։ Քաղաքական որոշում։ Լավ, կներեք, ես դա այդ կերպ չէի ձևակերպի։ Ես կասեի հետևյալը. ինչ կերպ մենք վստահ ենք նոր կառավարությանը։ Շատ լավ, շնորհակալություն, այսինքն չեք վստահում այս պայդրության, պարոն Պողոսյան, ձեր ամփոփիչ խոսքը։ Ուզեի վստահել, բայց առայժմ ոչ։ Ուրեմն ես թվում է բոլորիս մոտ մեծ գիտակցություն պետք է լինի, որ աշխարհում անձրի դերը շատ կարևոր է լինում, բայց ինստիտուտները ավելի հզոր են իրենց փոփոխություններ բերելու համար, քան թե անձերը։ Եվ այստեղ պետք է երկու խնդիր բաժանենք։ Այո, պարոն Աբրամյանը միգուցե շատ լավ կարողանում է անձերի հետ շփվել, կամ օրինակ գալ եւ ասել՝ եկեք ձեր առաջարկները լսում եմ, ականջալուրջ եմ, գան նստի քարյակին, նստի խոսա եւ այլն։ Անձնական իմաստով այդ հարցը ստացվում է։ Ես կցանկանայի վստահություն տեսնելու, երբ որ դա տեսնեմ ինստիտուցիոնալ խնդրով։ Հարց ենք դրել՝ վերահսկողության ֆունկցիաները տրամադրեք անդիմությանը, հա՞։ Ինչ մեխանիզմներով դա կարելի է քննարկել։ Դա ընդհանուր մոտեցում է, թե ինստիտուտի խնդիր։ Միանգամից արձագանքվում է անձերի մակարդակի վրա, թե ում վստահենք, մարդիկ չեն ուզում մեր հետ աշխատեն, ո՞նց անենք։ Պրոբլեմը գալիս է էլի անձերի ընկալման մեջ։ Ընդդիմությունը պետք է հասկանանք, որ այլևս միայն անձեր չեն, դա ինստիտուտ է, որը մենք պետք է մեր երկրում կարողանանք ներդնենք, որ հասկանանք, որ կա իշխանություն, որը ինստիտուտ է, եւ ընդդիմություն, որը ինստիտուտ է, եւ այդ ինստիտուտների միջև հարաբերություններով պետք է կարողանանք զարգացումը տանենք, եւ այստեղ մեր ուղին պետք է իսկապես լինի նորովի գնացող համագարքային փոփոխությունների խնդրի հիման վրա։ Պարոն Պողոսյան, ձեր խմբակցության ղեկավարը այսօր նաև 3 անխատեսում էր արել, որ Հովիկ Աբրամյանը կար ժամանակ անց հրաժարական կտա, ինչպիսին է ձեր կանխատեսումը այս կառավարության գործունեության հետ կապված։ Դե իրական խնդիրը այստեղ չի գնում, թե հրաժարական կտա կամ կնճնշեն, դուրս կգամ կամ չգիտեմ ինչ կլինի։ Խնդիրը պետք է մենք մեր համար անկալելի լինել։ Հարցերը լուծելու երկրում համագարքային են լինելու։ Անձերով դու կարող ես ընդհանրապես մի քանի ամիս հետաձգել կամ հարցեր լուծել, հա։ Ասացինք, որ ուտակայինը հանում ենք, հետո եկանք էլի մի քանի ամիս հետո էլի ոնց պատտվում ենք, այդ պարտադիրի կողնենք մտնում, որովհետև իրականում
մենք պետք է խոսենք այսօրվա դրությամբ կենսաթոշակային բարեփոխումների մասին, ինչպես կարևոր բարեփոխում, որը ինստիտուցիոնալ փոփոխություն պետք է բերի մեր տնտեսության մեջ։ Այդ դրա թեման դիսկուրսը չկա, բարի հետևից ենք ընկել, որը շատ ժամանակ անձնավորվածության խնդիր է բերում, թե ում նախաձեռնությունն է եղել։ Մենք միջև այս փոփոխությունները չանենք, տարբերություն չի անում ով այնտեղ լինել, նորից եմ ասում, մեր համար խնդիր եղել համակարգային փոփոխություն, անձի փոփոխություն չի եղել։ Աստված տա, որ Հայաստանում տնտեսությունը վաղվանից սկսի բարվոք գնալ, մարդիկ վերադառնան, ներդրումները աճեն, ամեն մեկը որոշի, որ 10-ադ երեխա է ունենալու, տեսակի երազանքներ բոլորս ունեն։ Հարցը այն է, թե ունենք մենք հիմքեր դրա համար ձևավորելու, թե ի վերջո վերջում գալու է մի իրավիճակ, որտեղ դառնալու ենք, ասելու ենք, լսի, բայց հավոր սանիկա, բարեկամ, ընկերական, բասենցա ու չենք կարողանալու։ Դուք ասում եք, ես ձեզ պատասխանը տալիս եմ, չեք լսում։ Անձերի շրջանակով միջև գնա, կառավարությունը որևէ խնդիր չի կարալու լուծի, միջև չբերի փիլիսոփայություն։ Ես հստակ եմ հարցնում, այսօր ունենք այդ հիմքերը, թե այո կամ ոչ։ Չեն վստահում, չեն վստահում, որ այսպես ասած կուսակցության ժառանգությունն է, դա մեր բոլորի ժառանգությունն է, որ այսօր մեր երկրում շատ ամեն ինչ գրեթե անձնավորված, ցանկացած տեղ, ցանկացած պաշտոն, ցանկացած գործ, եթե մեկ անձի դեպքում լրիվ այլ դրսևորում ունի, մեկ ուրիշ անձի դեպքում լրիվ այլ դրսևորում ունի։ Միգուցե այն գաղափար, որ հնչեցնում եք բոլորիս համար տեսանելի և ընկալելի է, բայց ինստիտուցիոնալ կառավարում կամ հասնես, որպեսզի արդեն ինստիտուտները գործեն, մենք բոլորս անելիք ունենք, մենք բոլորս, շեշտում եմ։ Կառավարության հետ կապված, այո, բայց Թևանը իմ լավ ընկերն է, խոսքս իրեն չի վերաբերում, բայց խոսք ասելուց տակը պատասխան։ Բայց որովհետև ես գիտեմ, որ մենք միասին աշխատում ենք և աշխատել ենք, ես կարծում եմ, որ այդ պատասխանատվության զգացողությունը ամենաառաջնային է, ազնվության զգացողությունը ամենաառաջնային է, մենք խոսք ասում ենք առանց գիտակցելով դրա պատասխանատվության աստիճանը, հազար ներողություն չընդհատեք։ Մենք 6 ամիս պետք է առնվազն տանք կառավարությանը հնարավորություն դրսևորվելու։ Պայմանական է 6 ամիս թող չլինի, 9 ամիս լինի, 7 ամիս լինի, որպեսզի քայլերը ադեկվատ լինելը խնդիրների հետ, արձագանքելը եւ այլ կարողanak պատկերացնենք, չէ՞։ Միևնույն ժամանակ չենք տալիս ոչ մի վստահություն։ Տեսեք, ամենապրիմիտիվ օրինակը 100% համամասնական ընտրակարգի ազգային ժողովում։ Ամբողջ մի օր մենք քննարկեցինք, դարձրեցինք հայոց հարցը։ Մի պահ պատկերացրեք, հանրապետականը կողմը քվեարկում 100% համամասնական ընդունում է եւ վաղ արտերտ ընտրությունները։ Տեղերում նույնիսկ քաղաքական թիմեր կան, վստահված անձի խնդիր ունեն, կուսակցության անդամի խնդիր ունեն, որ իրենց կուսակցության անդամը գնա հանձնաժողովում աշխատի։ Եվ մենք գնանք ընթառաջ, հարցը պատրաստ լինելու, ոչ մի պատրաստ լինելու, այլ նաև պատասխանատվության զգացողությունը իսկ բացակայում է հազար ներողություն։ Ցանկացած մամուլում ամփոփից, մամուլում ցանկացած նյութ վերցրեք, բավականին տպավորիչ է, դու տպավորվում ես, բայց տակը բովանդակություն չկա։ Ամենաառաջինը, այսպես ասեմ, լավ, ձեր խմբակցության քարտուղարի ելույթը, էթիկայի հանձնաժողովը հիմնահատակ ավիրել է, ես պարոն Պողոսյանի, Թևան Պողոսյանի հետ աշխատում եմ այնտեղ։ Ձեր, Նաիրա Զորաբյանի մասին է խոսքը։ Վերջում, որ էթիկայի հանձնաժողովի հետ կարելի ոչ մի հույսեր կամ բաներ չկապել, ձեր խնդիրն էլ եղել այնտեղ, ազնիվ են եղել, թե ազնիվ չեն եղել։ Բայց խոսք ենք ասում, առանց մտածելու, մենք ինչ ենք խոսում։ Մենք այնտեղ տարբեր հարցեր քննարկել ենք, կարող ես դու փաստել։ Որևէ քաղաքական այնտեղ ճնշում կամ ինչ որ, նույնիսկ մենք փոքրամասնություն լինելով, հանդերձ նաև մենակ հանրապետականների հաշվին է, որ կայացել ենք էթիկայի նորմերը խախտողը, չէ՞։ Մենք հիմա բոլորը ձեզ կասեքստը ուրիշ է։ Ես իհարկե, մենք կոնտեքստը եղել է հաշվի ժողովրդական։ Իմ ես ժողովի անդամ եմ եւ մենք պատասխանատվություն աշխատելու պատասխան։ Ես քննիրը հետեւյալն է, խոսք ասելուց առաջ զգանք դրա խոսքի եւ ազդեցությունը եւ պատասխանատվությունը։ Այս կառավարությունը ուզում եմ ասեմ, որ կոնտեքստը եղել է հաշվի հանձնաժողովի միջեւ կոնտեքստում այդ սցենարը, որ ոչ թե կոնտեքստը ցեզ առանցինը բացատրում։ Լավ, շնորհակալություն։ Մեր ժամանակը սպառվեց, այնուամենայնիվ մեզ ցավոք չհաջողվեց ըստ էության այսօր կառավարության ծրագրի վերաբերյալ բովանդակային լուրջ դրույթների շուրջ քննարկում ծավալել, ավելի շատ քաղաքական ձևավորվեց մեր զրույցը եւ այդպես էլ հստակ չդարձավ։ Ի վերջո այս կառավարության ծրագրում
կան լուծումները եւ դրանց մեխանիզմները, թե ավելի շատ բարի ցանկություններ էին այդ ծրագրում, բայց մեր ժամանակը արդեն սպառվել է։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ այսօրվա մեր քննարկմանը մասնակցելու համար։ Ես հիշեցնեմ, որ այս բանավեճը նախաձեռնել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցությամբ։ Ես Արևիկ Սահակյանն եմ, ցտեսություն։ Thank you.